սարքերին։ Հաշվարկել եք արդյոք այս իրավիճակում արդյոք նման սցենար, որ Հայաստան դաշինքը կշարունակի պայմանների լեզվով խոսել։ Ես կարծում եմ, ամբողջովին նման լուսաբանում բացահայտել է։ Պարոն նախագահ, ձեր ամեն հարցազրույցից հետո ոչ միայն ՔՊ-ի քննադատությանն ենք ունկնդիր եւ ականատես լինում, այլև իրենց ընդդիմադիր, այսպես ասած, ներկայացնող շրջանակների մեկ հարցազրույցից հետո տասնյակ հարցազրույցներով փորձում են ձեզ պատասխանել։ Ինչու՞։ Ինչու ձեզ։ Բայց դա վատ է։ Ես կարծում եմ, նույնիսկ ձեզ համար է դա լավ։ Թեմա է, էլի, գրեք, լուսաբանեք, շնորհակալ եմ։ Պարոն Սարգսյան, պարոն Սարգսյան, ի սկզբանե դատապարտված չի այս գործընթացը, պարոն Սարգսյան։ Ի սկզբանե դատապարտված չի այս գործընթացը, երբ 36 պատգամավորներ չկան, առնվազն 54-ը նույնպես։ Ինչպես եք պատկերացնում, պարզ մաթեմատիկական հաշվարկ է։ Գիտեք, ես ինչից եմ զարմանում, էլի, որ լրագրողը, որ այդ թեմայով հետաքրքրվում է, ինքը ուշադիր չի հետևում տարբեր մարդկանց բացատրությունների։ Եթե օրինակ դուք երեկ լսած լինեիք Հայկի Մամիջանյան, այդ հարցը չէիք տա, 36-ը ինչ կապ ունի, մեզ 54 է պետք, 36 չի պետք։ 36 նախնական գործընթացը սկսել։ Ոչ, գործընթացը արդեն սկսված է, վաղուց սկսված է։ 36 պատգամավոր դրել է իր ստորագրությունը, պարոն Սարգսյան։ Լսեք, ես ձեզ ասում եմ, գնացեք թեման ուսումնասիրեք։ Դուք չեք ուսումնասիրել, որովհետև գործընթացը սկսվում է, երբ ազգային ժողովի մեկ պատգամավոր առաջադրում է վարչապետի թեկնածու։ Գործընթացը այդ ժամանակ է սկսում, 36-ը։ Բայց նիստերի դահլիճ բերելու համար 36 մարդու ստորագրություն է, պարոն նախագահ, պետք։ Բայց մենք ասեցինք, որ նիստերի դահլիճ բերելու ենք, երբ ունենանք 54, 36-ը կապ չունի, վատ թիվ եք ասում 36-ը։ Իսկ փողոցային պայքարը ե՞րբ եք նախատեսում մեկնարկել։ Պարոն Շարմազանովը հայտարարեց, որ վաղը չէ։